Let's Do It World շարժման հայաստանյան արդյունքներն ամփոփվեցին գիտաժողովում։ Նախորդ տարի շարժման նախաձեռնությամբ մեր երկրի մի շարք քաղաքներ, գյուղեր, անտառներ ու գետեր մաքրվեցին աղբից։ Հավաքվեց շուրջ 600 խորանարդ մետր կենցաղային աղբ։ Ուրախ ենք, որ Հայաստանը միացել է մեր շարժմանը։ Մարդիկ սկսել են հավատալ, որ կարող են վստահել հասարակական սեկտորին։ Նրանք արդեն գիտակցում են, թե ինչ է նշանակում աղբի տեսակավորում։ Կարևորը աղբը չէ, կարևորը այն գաղափարն է, որ նախ մարդիկ իրազեկվեցին, մասնակցեցին, իմացան տեսակավորման վերամշակման գաղափարների մասին։ Մաքրված բնակավայրերի մի մասը կրկին աղտոտվել է, ասում է Արսեն Գասպարյանը և հավելում. Բնության գրկում հանգստանալուց հետո աղբը հավաքելու մշակույթը հաճախ բացակայում է։ Կա նաև օբյեկտիվ պատճառներ, երբ չկան աղբի համար նախատեսված աղբավայրեր, չկան աղբի արկղեր, որպեսզի մարդիկ կարողանան օգտագործել և նետել։ Let's Do It-ը սովորեցրել է աղբին նոր կյանք տալ, անպետք թափոնը պետք դարձնել։ Օրինակ, փոքրիկ Իշխան և Օհանյան կրթահամալիրների սաները աղբից պատրաստել են գունավոր զգեստներ, պայուսակներ, հուշանվերներ, տիկնիկներ։ Այս զգեստները պատրաստվում են տարբեր հանդեսներին և միջոցառումներին դերային խաղերի կամ դերերի իրականացման համար։ Այս պայուսակները ավելի երկարակյաց են, նաև էկոլոգիապես մաքուր են, չեն աղտոտում բնությունը և նաև գեղեցիկ են, ինչու ոչ։ Let's Do It World շարժումը շարունակելու է կյանքի կոչել մոլորակը աղբից մաքրելու գաղափարը։ Լուիզա Սուքեսյան, Նարեկ Եղիազարյան, ժամը լրատվական։